Բարի երեկո բարեկամներ։ Այսօրվա մեր ծրագիրը թվում է առանձնանում է մշտական ձևաչափից, բայց դրա առիթը միանգամայն արդարացված է։ Չնայած, եթե մեր ավանդական անդրադարձները հիմնականում սփյուռքում ազգային հպարտությամբ ապրող մարդկանց մասին է, ապա մեր այսօրվա հերոսը թող որ երբևէ սփյուռք չի կազմել, այլ Հայաստան, Արցախ մեկ միասնական հայրենիքի նվիրյալ զավակն է միշտ եղել, միանգամայն ներդաշնակվում է համատեքստում։ Հայրենիքի նվիրյալ զավակը, այսպես ենք վերնագրել մեր հայրենակցի Վիլեն Կարապետյանի մասին պատմող հեռուստաֆիլմը, որը մեծ սիրով ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Նախաբանի անհրաժեշտություն կարծում ենք չկա, քանզի ամեն ինչ ամփոփված է մեծ Արցախցու դիմանկարի մեջ։ Ձեզ բարի դիտում, իսկ մենք հրաժեշտ ենք տալիս մինչ հերթական երկու շաբթի։ Կհանդիպենք։ Ես բացարձակապես համոզված եմ, որ Արարատին լավ պայծառապակա է սպասում։ Ես գոյեմ իմ ապրանքից։ Շատ կարևոր որպեսի ընտանիքում սեր ու ջերմություն լինի։ Հայրենիքը իմ ներսում է, բերժանկությունը պետք է լինի համապարփակ։ Ղարաբաղը դառնալու է ուխտավայր հայության համար։ Դաստայևսկին ասում էր, լավագույն մարդիկ ճանաչվում են բարձր բարոյական ազդեցությամբ։ Մեր այս դիմանկարը հենց այդ ազդեցության արդյունքն է։ Խոստովանենք նաև այն հպարտության, որ այդ լավագույն մարդու օրինակը մեր հայրենակիցն է։ Ուզում է իր կյանքում հաջողություններ ունենալ, ամենա ճիշտ ճանապարհը ոչ թե հույսը դնել ուրիշների վրա, այլ սեփական քրտնաջան աշխատանքով հաջողություն ունենալ, ուրիշ բանաձև ամեն դեպս ինձ համար գոյություն չունի։ Այս հավատամքին չդավաճանեց և ոչ մի օր, և ունեցավ հարուստ ու արժանապատիվ կյանք։ Չափազանց մեծ պահանջներ ներկայացրեց կյանքին ու Էվերեստը նվաճեց բացառիկ լարված աշխատասիրությամբ։ Վիլհելմ Կարապետյանը տղամարդուց ակնկալվող հայտնի երեք պահանջները փայլուն է իրագործել և այժմ անթաքույց հպարտությամբ քաղում է պտուղները։ Բայց ամեն բան հեշտ չտրվեց կյանքում, ոչինչ կանխորոշված չէր նրա համար։ Հաղթահարումի ուղին որքան դժվար, նույնքան էլ հետաքրքիր էր։ Կայացման ոդիսականը սկսել էր Բաքվի ինդուստրիալ ինստիտուտի էներգետիկի ֆակուլտետից։ Մարդկանց ճանաչելու ունակությունը միանգամից չի գալիս։ Երիտասարդ տարիներին այդ հարցերում կողմնորոշելը շատ դժվար է։ Իսկ հետո արդեն երկար աշխատելուց հետո մարդկանց շփորձությունը գալիս է այդ ունակությունը, մի քանի եվրոպե մարդու հետ զրուցելուց հետո նրա մասին ճիշտ կարծիք ունենալ։ Մարգարետ Թետչերը սիմարդ մի անգամ այսպես հայտարարել է, որ ինձ բավական է 10 րոպե, որպեսզի մարդու հետ զրուցելուց հետո որոշեմ այդ մարդու հետ ապագայում հանդիպումներ ունենալ, թե ոչ։ Ես համոզված եմ, որ Մարգարետ Թետչերը այդ հատկությունը ձեռք է բերել ոչ 2000 տարիներին։ Իսկ երբ հետադարձ հայացքով նայում եք, սխալները կամ սայթաքումները շատ էին։ Իհարկե կային, այդ հարցերում անսխալ մարդ չի լինում։ 2000 տարիներին այդպիսի սխալները շատ էին։ Առաջին նրա համար, որ ոչ նա ես փորձ չունեի, այլ ես շատ դյուրահավատ եմ։ Դա իմ թերություններից մեկն է։ Վիլեն Կարապետյանն ընտրել է էներգետիկի մասնագիտությունը և դա համարում է իր կյանքի բոլոր կարևոր իրադարձությունների հիմնակարը։ Ինստիտուտն ավարտելուց հետո ուղեգրվեց Կրասնավոց քաղաք, որտեղ և երիտասարդ ինժիները դժվարագույն դպրոց է անցնում էլեկտրակայանում։ Շատ կարճ ժամանակահատվածում նշանակվեց ջեկի ավակ հերթափոխ, հենց այստեղից էլ սկսել է նրա հետագա զբաղմունքը ամբողջ կյանքի համար՝ էլեկտրակայանների վերանորոգման գործը։ Կրասնավոցքում նրան վստահում են նոր կազմակերպվող բաժանմունքի պետի պաշտոնը, ինչ 25 տարեկան երիտասարդի համար պատասխանատու պաշտոն էր համարվում։ Այստեղ ձեռք բերած տեխնիկական գիտելիքների մակարդակը ապագայում նրան շատ է օգնում Երևանում, Ռուսաստանում, Մոլդովայում, Գերմանիայում, Կուբայում։ Վիլեն Կարապետյանը Կրասնավոցքում աշխատում է 6 տարի և միայն թերթում պատահական մի հոդվածից, եթե իհարկե պատահականություններ լինում են կյանքում, տեղեկանում է, որ Երևանում նորակառույց ջերմաէլեկտրակայանի համար Հայաստան են հրավիրվում մասնագետներ։ Որոշումը ենթադրելի էր ու ակնհայտ։ 1964-ին Հայ գլխ էներգոյի պաշտոնական հրավերով Վիլեն Կարապետյանը նշանակվում է Երևանի ջեկի Միացյալ Վերանորոգման Մեխանիկական Արտադրամասի պետ։ Այս քայլով արտադրամասի ամենաերիտասարդ պետը կատարեց իր ակնթարթային առաջին որոշումներից մեկը։ Ակնթարթային որոշումը ընդունելը չափազանց կարևոր հատկություն է։ Եվ իմ կյանքում ամենակարևոր որոշումները ես ակնթարթային եմ որոշել։ Դու պետք է լսես քո ներսից
ինչ է քո սիրտդ հուշում, քո ուղեղդ ինչ է հուշում։ Պարիների ընթացքում այդ հատկությունը զարգանում է։ Ես համարում եմ, որ ակնթարթային որոշում ընդունելը մարդու բնավորության թերությունը չէ, այլ ընդհակառակը նա առավելությունը։ Մոմենտներ ունեմ, երբ որ մարդ փոխանակ ակնթարթային միանգամից որոշում ընդունի, կծում բռնում է, երկար մտածում է, պահը կորցնում է, երբ որ արդեն այդ որոշումն ավաղուց պետք է ընդունի, այնպես որ ակնթարթային որոշում ընդունելը կրկնում է, ինստում է լավ կողմերից մեկն է։ Գործնեության երևանյան տարիները եռանդի ու պայքարի տարիներ էին։ Արտադրամասի ամենաերիտասարդ պետն ուներ ինչ ապացուցելու։ Ուժերի գերլարմամբ անդուլ աշխատանքով նա արդարացնում էր բոլորի սպասելիքները։ Արդյունքում Երևանի ջերմաէլեկտրակենտրոնի աշխատանքը փրկում է Սևանա գեղեցկուհու կյանքը։ Առաջին պարգևն էլ կարծես թե չուշացավ։ Վիլեն Կարապետյանին պարգևատրեցին Գերագույն խորհրդի նախագահության պատվոգրով, ինչը բարձրագույն պարգև էր համարվում։ Հետագայում այդ պարգևների թիվն ավելանում էր։ Վիլեն Կարապետյանը պարգևատրվել է նորանկախ երկու հայկական հանրապետությունների բարձրագույն պարգևներով՝ Անանյա Շիրակացի և երախտագիտություն մեդալներով։ Ինքնավստահության զգացում, արժանապատվություն, համոզվածություն, որ դու քեզ ճիշտ ես պահել աշխատանքում և հասարակության մեջ։ Նրա աշխատանքային հարուստ կենսագրականի առանձին դրվագներն ինքնին արժանի են հատուկ անդրադարձի, սակայն մեր այս դիմանկարի խտացումը նկարագիրն ամբողջացնելու միտում ունի։ Համակարգելով յուժ էներգոռեմոնտի մասնագիտացված վերանորոգող կազմակերպության հայկական մասնաճյուղը, Վիլեն Կարապետյանը հավաքեց ստեղծագործական ու կազմակերպչական այն անհրաժեշտ ունակությունները, որոնք այնքան օգտակար եղան նաև արտասահմանում աշխատելու տարիներին։ Նրա ու ընտանիքի առաջին արտասահմանյան ուղևորությունը դեպի Գերմանիա էր, որտեղ մեկ տարվա աշխատանքն արժանի գնահատականի արժանացավ Գերմանա-Սովետական Բարեկամության կենտրոնական վարչության մեդալի, ինչպես նաև սոցիալիստական աշխատանքի ակտիվիստի մեդալի։ Բնութագրող է ԱԲՑ Զեյթունգ Թերթի, բայց նրա էլեկտրակայանը մնում է մեզ մոտ հոդվացի վերտառությունը։ Ոչ միայն թողեց, այլ նաև Գյոթեի ու Շիլերի հայրենիքից իր հետ հարուստ հիշողությունները վերցրած, շուտով Վիլեն Կարապետյանը մեկնում է Ֆիդել Կաստրոյի հայրենիք՝ Կուբա, որպես խորհրդային միությունից գործուղված 35 հոգանոց խմբի ղեկավար։ Այս երկրներում ձեռք բերած փորձն ու իրականացրած արտադրական գործունեությունն անգնահատելի ուղենիշ էին մասնագիտական աճի ու ընդհանրապես մարդկային զարգացման տեսանկյունից։ Տարբեր ազգերի ներկայացուցիչները շուֆելը մարդուն հարստացնում է։ Մարդու մտածելակերպն է փոխվում։ Մարդ մտովին ավելի է զարգանում։ Այնպես որ արտասահմանյան գործողումները ես շատ բարձր եմ գնահատում և համարում եմ, որ այդ գործողումները իմ բնավորության վրա ունեցել են որոշակի լավ ազդեցություն։ Դրանից հետո աշխատելը շատ ավելի հեշտ էր դառնում, թե մի փոքր դժվար։ Ընդհակառակը, դրանից հետո կողմնորոշվել ավելի հեշտ էր, որոշում ընդունելու ունակությունները ավելի բարձրանում են և ընդհանրապես քո պահվածքի մեջ դու ինքը զգում ես, որ դու ճիշտ որոշում ընդունելու քո ունակությունը ուժեղացել է։ Աշխատանքային սանդղակով վերընթացը մասնագիտական բարձր կարողությունների, կուռ բնավորության ու կազմակերպչական բացառիկ ունակությունների արդյունք էր։ Հայ էներգոնորոգում գործարանի տնօրենի տեղակալ արտադրական մասով, այնուհետև հոկտեմբերյան գազմաշ գործարանի տնօրեն, Armglav Metal միավորման կառավարիչ, որն իր ողջ աշխատանքային գործնեության ամենածանր, ամենակարևոր ու ամենապատասխանատու շրջանն էր։ Աշխատել է Շինարարական Տրեստի գլխավոր ինժեների պաշտոնում։ Իսկ 1993-ին նշանակվել է Հայ էներգոնորոգում գործարանում տնօրեն, որտեղ պաշտոնավարել է շուրջ 20 տարի։ 50-ամյա աշխատանքային կենսագրության ոչ ամենադյուրին հատվածը։ Բայց կարիերայի ամեն մի օրը չէր հաղթահարվի, եթե չլիներ թիկունքը, սրբության սրբոցը, ընտանիքը։ Ընտանիքի հիմքը պետք է ճիշտ լիներ։ Իմ բախտը բերել է նրանում, որ ես ժամանակին ճիշտ ընտրություն եմ կատարել կնոջ հարցում։ Հայ տղամարդու կենսագրության մեջ իմ համոզմունքով դա ամենակարևոր պահերից մեկն է։ Եվ եթե ընտանիքում կա սեր և ջերմություն, ապա այդ ընտանիքը ապրում է առանց ցնցումների և դժվարությունները հեշտ են հաղթահարում։ Իսկ ձեր մշտական զբաղվածությունը ինչպես էր անդրադառնում ընտանեկան հոգսերին, խնդիրներին։ Ես միշտ լարված աշխատել եմ և իմ արտադրական զբաղվածությունը բացասական ձևով չի անդրադարձել իմ ընտանիքի
ընտանեկան հարաբերություններին։ Կինս ինձ միշտ լավ հասկանում էր, ես հնարավորություն ունեի ազատ և երանդուն աշխատել իմ մասնագիտության ուղիով։ Իսկ հայրեր և որդիներ խնդիրը, որքանով է ծանոթ ձեզ։ Իմ պարագայում այդ պրոբլեմը գոյություն չի ունեցել, հիմա գոյություն չունի։ Իմ և իմ որդիների մեջ կա այնպիսի հարմոնիա, այնպիսի փոխադարձ սեր և հարգանք, որ ես երբեք չեմ էլ մտածել, որ այդ պրոբլեմը ընդհանրապես գոյություն ունի։ Ես չեմ կենտրոնացել։ Ինձ թվում է հայրեր և որդիներ պրոբլեմը որպեսի չլինի, որդիները պետք է հավատան իրենց հայրերին, համոզվեն, որ դրանք անկեղծ են, որ հայրը իր պահվածքում, ինչպես ասում են, ֆալշ թույլ չի տալիս։ Այդ պարագայում ընտանիքում նորմալ հարաբերություններ են։ Խրատական դասընթացների ճանապարհով չգնաց, այլ դաստիարակության արվեստի ամենաիրական ճանապարհով, անձնական օրինակով։ Ընտանեկան ջերմ հարաբերությունների փոխլրացմամբ երկու տղաները ճիշտ ձևավորվել ու դաստիարակվել են։ Ծնողների իմաստնությունից ժառանգել, սրտի ու հոգու լույսի շռալությամբ համակվել ու կայացել են Կարեն և Վովա զավակները։ Վերջինս հաջողակ գործարար Արամիր ձեռնարկության տնօրենն է։ Դե իսկ Կարեն Կարապետյանը առավել հայտնի անուն է հասարակության լայն հատվածի համար։ Հայ էներգոյի գլխավոր տնօրեն, Հայաստանի Հանրապետության էներգետիկայի փոխնախարար, Հայ Ռուսգազար ձեռնարկության գլխավոր տնօրեն, Երևանի քաղաքապետ, այժմ Ռուսաստանի Դաշնության Գազպրոմ բանկի առաջին փոխնախագահ։ Տղաների դաստիարակությամբ առանձնապես ես չեմ զբաղվել։ Երիտասարդ տարիներին այդ գործով զբաղելու շատ ժամանակ էլ չեմ ունեցել։ Հիշում եմ մի ասացվածք, որ տղաները իրենց հայրերի խորհուրդներին չեն հետևում։ Տղաները հետևում են իրենց հայրերի օրինակին։ Եթե դա ճիշտ է, իսկ ես համոզված եմ, որ դա ճիշտ է, կարևոր է, որպեսզի հայրը իր որդիների համար վատ օրինակ չլինի։ Լինի հակառակը։ Եթե սեր ու ջերմությունը կա, եթե ծնողների լավ օրինակը կա, ապա կարելի համարի համոզված մնել, որ երեխաները կմեծանան և կարգի մարդ կդառնան։ Ժողովուրդը ոնց է ասում, չսիրված երեխայից կարգին մարդ դուրս չգա, կամ չսիրված երեխան կարգի մարդ չի դառնա։ Ես համարում եմ, որ դա շատ դիպուկ է ասված։ Երեխայի հանդեպ սերը այդ երեխային սնունդը տալիս, ջերմությունը տալիս, կյանքի իմաստը տալիս։ Այդ երեխան այդպիսի պայմաններում ճիշտ մարդ պետք է դառնա։ Շրջապատում շատ ընկերներ ու մտերիմներ կարող են լինել, սա ձեր խոսքերն են, բայց իսկական ընկերը միշտ մեկն է։ Այ հիմա էլ այդպես եք կարծում։ Իմ կարծիքս չի փոխվել։ Հնարավոր չէ շատ մարդկանց հետ երկար ժամանակ այնպիսի ընկերություն անել, ինչպես մարդը կարող է մի ընկերոջ հետ անել։ Իմ կարծիքս սրանում չի փոխվել։ Եվ դուք ունեիք այդ միակ ընկերը։ Ես ունեի այդ միակ ընկերը, մի հոյակապ ազնավորություն, չափազանց հավատարիմ ընկեր, նա շուտ մահացավ։ Ես կորցրեցի այդ հոյակապ ընկերոջը, որի պակաս այսօր ես զգում եմ։ Դուք ոգևոր ողազնավորություն եք, ինչպես դուք եք ասում, ձեր տակարունությունը զսպողը, ձեր կիններ, երբ միշտ օգտագործում էր մի ոգևոր վիրարտահայտությունը, տարիների հետ բնավորության այդ գիծը ինչ-որ մարել է, թե ամեն ինչ նույնն է։ Ցավոք ոչ, կինս ինձ համար շատ պահերում զսպանակ էր, դիտարբերությունից նա սառնասիրտ էր, ոչ անկան սառնասիրտ էր, ինչքան նա ավելի հանգիստ էր, և հաճախ ինձ հեռու էր պահում տաքարյուն քայլերից։ Ինքներդ բազմազավակ ընտանիքում եք մեծացել, ինչպես է դա անդրադառնում ընդհանրապես անհատի ձևավորման հարցում։ Շատ կարևոր ձևով։ Ես այն կարծիքին եմ, որ օրինակ այն երեխան, որ մեծանում է տատիկի, պապիկի հետ երկար շփումների պայմաններում, նա ավելի ճիշտ մարդ է, քան թե այն երեխան, որ մեծանում է և երբեք
չի իմանում պապիկ նով է, տատիկ նով է, առանց պապիկի և տատիկի սիրո մեծացած երեխան բնավորությունով տարբերվում է մյուս երեխաներից, որոնք որ տատ ու պապի ջերմությունն են միշտ զգացել, միշտ դրական էմոցիաներ է ստանում այդպիսի բազմամարդ ընտանիքի պայմաններում։ Ինձ համար ամենակարևորը այսօր իմ թոռների և զավակների շփվելն է։ Եվ երբ որ ես երկար ժամանակ, ասենք մի քանի օր կամ մի քանի շաբաթ, որի մեկի հետ չեմ հանդիպում, ես զգում եմ, որ թուլացել եմ։ Ես իմ կյանքի ամենաերջանիկ, ամենադուրեկան պահերը այսօր տեսնում եմ իմ զավակների, իմ թոռների հետ շփման մեջ։ 4 տղա և 1 չքնաղ թակուի թոռները շարունակում են Կարաբեդանս տոհմի լավագույն ավանդույթները։ Մեծացել է 5 երեխաներով ընտանիքում, այսօր 5 թոռները նրա երջանկության աղբյուրն են։ Կյանքը հետաքրքիր օրինաչափության լավագույն դրսևորումներով առաջ է ընթանում։ Ես աթեիստ եմ, ինձ ամենևին էլ հավատացյալ չեմ համարում, բայց եկեղեցի մտնելիս անպայման դիմում եմ ինչ-որ մի գերբնական ուժի, կարելի է իմանալ ում եք դիմում և ինչ նկատի ունեիք։ Դիմում եմ մի սրբության, որը վերևում է իմ կարծիքով, և իմ ամենակարևոր խնդրանքը, որ ես միշտ կրկնում եմ եկեղեցի գնալուց, որպեսզի իմ զավակներին խաղաղություն պարգևի, որպեսզի իմ հայրենիքը խաղաղ լինի։ Չեմ կարող ես բնութագրել այդ երբնական ուժին, բայց ես հավատում եմ, որ ինչ-որ երբնական ուժ կա։ Այդ ուժի ազդեցությամբ մի ամբողջ իմաստալից կյանք է ապրել Վիլեն Կարապետյանը, ապավինելով առաքինություններից գուցե ամենակարևորին – ազնվությանը, այն համարելով արիստոկրատության նշան։ Հոգու ազնվությանը միացրել է լուսավորյալ միտքը և բնության այդ շնորներով առաջնորդվել հասարակական օգուտի կոմնացույցով։ Սա Ղարաբաղցու տեսակն է, իսկական Ղարաբաղցու տեսակը։ Ես էլ եմ զայրացել, երբ որ առաջ անգամ Երևանում այստեղ լսել եմ, որ Ղարաբաղցին աշխատել չեն սիրում։ Բայց հետո Ստեփանակերտում, երբ որ խոսում եմ շինարական կազմակերպությունների ղեկավարների հետ, ես նրանց ասացի, դու գիտեք, որ Հայաստանում մեր մասին այսպիսի բաներ են ասում, շինարական ղեկավարներից մի քանիս ասացին, իսկ դու գիտեք, որ մենք Հայաստանի գյուղերից, Երևանից աշխատուժ ենք բերում ավտոբուսներով, երբ որ մեզ մոտ գործազրկություն կա, դա ինձ զարմացնում է։ Ղարաբաղցին, ինչպես գիտեք, իմ կարծիքս դարեր շարունակ իր քրտինքով հողի վրա իր դառը հացն է վաստակել։ Ղարաբաղցուն պետք չէ սովորացնել պայքարել, իր արժանապատվությունը պաշտպանել, իր հայրենիքը պաշտպանել, իր ընտանիքը պաշտպանել։ Ղարաբաղցին դարեր շարունակ այդ գործը բոլորից էլ լավ արել է, և դա Ղարաբաղցին արել է ոչ միայն Ղարաբաղցուն պաշտպանելով, նա Ղարաբաղում պաշտպանում է ամբողջ հայությունը։ Ղարաբաղցուն պետք չէ սովորացնել աշխատել և հայրենիքը պաշտպանել։ Ղարաբաղցին դա վաղուց լավ գիտեր, ուղղակի անհրաժեշտ է, որպեսզի Ղարաբաղցին դրա մասին չմոռանա, և երբեք թույլ չտա, որպեսզի ուրիշները հանկարծ Ղարաբաղցու մասին այդպիսի կարծիք արտահայտեն, բայց որպեսզի թույլ չտա, ոչ թե հարկավորը նրանց բերանը փակել, այլ ուղղակի առիթ չտալ, դա է ավելի դժվար, և դա է ամենակարևորը։ Հայրենիքի նվիրյալ զավակն ազգային հպարտության զգացումով է ապրում, բայց ցավում է, երբ խախտվում է հայրենիքի իմիջը։ Հայրենիքից իր անբաժանելիության գիտակցումով վերապրում է նրա ամեն մի օրը, սրտին շատ մոտ ընդունելով հայրենիքի շահերը։ Անդադրում մտածում է նրա արժանապատիվ ապագայի մասին։ Հերոսներ ծնող հող է, դա իրականություն է, դարերը ապացուցել են դա։ Պետք է ձեզ ասել, թե ինչ մարդիկ է դրել Ղարաբաղի վերջին մի քանի դարեր ընթացքում։ Բոլոր երեխաները գիտեն Սերգեյ Գարադեսկոյանի արտահայտությունը, որը նա ասել է ուղիղ 100 տարի առաջ, և որ ես Տյուրքում ուդաստս իզ գնաց արմյան իզ Ղարաբաղը, սուդբա Երևանսկեի գուբերնի բուդիտ պրդրշինա։ Այսօր այդ արտահայտությունը արդիական է, արդիական է։ Այնպես որ
Ղարաբաղցին ես չեմ հոգնում կրկնել մի հերոսական երկրամասը Հայաստանի թիկունքում։ Ողջ հայությունը պարտավոր է այդ բանը լավ հասկանա և օգնի, բայց կուզենայի մենակ մի բան, որ Ղարաբաղցին ինքը չմտածի, որ բոլորը իրեն պարտքեն։ Այդպիսի մտածողությունը, մտածելակերպը Ղարաբաղցում վնաս է։ Կապը հարազատ հողի, գյուղի, դաշպուլախ Աստխաշենի հետ խորապես է զգում։ Որդիաբար վերաբերում են նրան ու սրբազան պարտականության փորձում վերադարձնել այն, ինչ ստացել է նրանից։ Իր կենսական կապը հայրենիքի հետ ժառանգել է հորից։ Ղարաբաղի մեծ հայրենասերներ հայրս մասնագիտությամբ դարբին, հայրենիքի հանդեպ սերը ինձ անցել հորից։ Որտեղ ես որ լինում եմ, որ երկրում ես որ լինում եմ, հպարտությամբ ասում եմ, որ ես հայ եմ, ես Ղարաբաղցի եմ, այնպես որ ես ինձ շատ լավ եմ զգում, որ ես հայ եմ և Ղարաբաղցի եմ։ Կրեբեդանս տոհմի նոր սերնդի առաջին արու զավակը լույս աշխարհ եկավ Բաքվում։ Տարաճանաչությունը հարազատ գյուղի դպրոցից է սկսել, որտեղ սովորել է ընդամենը 2 տարի, մեկ էլ մի 6 ամիս 6-րդ դասարանում։ Հիմնականում ուսումը ստացել է Բաքվի թիվ 15 հայկական դպրոցում։ Դպրոցական և ուսանողական արձակուրդները անց էր կացնում հայրենի գյուղում, ինչպես և խոստովանում է, մանկության տարիները հիշողության մեջ մնացել են ոչ միայն առասպելական հեքիաթային էջեր որպես, այլ նաև ինչպես չմոռացվող դժվարությունների, կարիքների տարիներ։ 30-ական թվականներին հայերը տարապում են մի հիվանդությամբ, իրենց զավակներին արտասահմանյան առումներ էին տալիս, այդպես իրենց ձեռք է պատահել հայրս, երբ որ իմ փաստաղթերը ձևակերպում էր Բաքվում, կողքին կանաց իր ընկերը, հարևանը գերմանացին, իր տղայանը Վիլհելմ է դնում, և այդպես ես Վիլհելմ անունն եմ ստանում։ Այդ ժամանակ հայրս երևի չգիտեր, որ 36 տարի անց, երբ որ ես արդեն Գերմանիայում ապրում էի, աշխատում էի, ինձ համար շատ դժվար էր լինելու ապացուցել իմ գերմանացի գործընկերներին, որ իմ մայրս գերմանուհի չի, և իմ երակներին հոսում է միայն հայկական արյուն։ Բայց այդպես ստացվել է, որ այդ անունը ես կրում եմ արդեն 76 տարի։ Ի դեպ, կարող եմ ասել, որ այդ անունը ինձ Գերմանիայում չէր խանգարում ընդհակառակը։ Բնավորությամբ բարի, ուրախ, կենսախինդ, կատակասեր, համով զրուցանող աշխույժ մարդ էր հայրս, խոստովանում է Վիլեն Կարապետյանը, և նրա հայրենասիրության, աշխատասիրության, բարության, մարդասիրության, պատասխանատվության բարձր զգացման մեջ հարկավոր է փնտրել իմ ու իմ որդիների կյանքում ունեցած հաջողությունների սկզբնաղբյուրը։ Երազանքներից առաջինը գուցե և չի իրականացել։ Վիլեն Կարապետյանը դպրոցն ավարտելուց հետո ուզում էր գնալ Երևան և ընդունվել միջազգային ժուռնալիստիկայի ֆակուլտետը։ Լեզուներ սովորել, ճանապարհորդել աշխարհով մեկ։ Չստացվեց, բայց այն, ինչ ստացվեց, այնքան էլ հեռու չէր երազանքից և կանխորոշված էր ի վերուստ։ Հայրս շատ խիստ նայեց մորս կողմը, որպես այդ իմ ցանկության գլխավոր մեղավորին, և ասաց. «Ես Երևանում ստուդենտ պայելու փող չունեմ»։ Եվ դրանով ավարտեցին իմ երևանյան երազանքները։ Բաքում ես ընդունվեցի ինդուստրիալ ինստիտուտը, որը 5 տարուց հետո ավարտելուց հետո ինձ ուղարկեցին Թուրքմենիա։ Եվ այդպես սկսվեց իմ աշխատանքային կենսագրությունը, էներգետիկի կենսագրությունը, որի դեպ ասեմ, որ այդ մասնագիտությունը ապագայում ինձ շատ հետաքրքիր և դինամիկ կյանքից պարգևեց։ Բնավորությունը սկզբունքների համաձայն գործելու ընդունակությունն է։ Իրերը դասավորվեցին այնպես, որ նախախնամությունը բարեհաճ գտնվեց և այդ հարցում։ 2000-ին շրջվեց դեպի գյուղը, որ պատգամը կյանքի կոչեց ու արժանի տեսք տվեց հայրական օջախին։ Երևանից Աստխաշեն ճանապարհն էլ բանուկ է պահում, տարին մի 10 անգամ այցելելով ու բնության հետ զրույցի բռնվելով իր իսկ ձեռքով գցած պարտեզում։ Ամեն մի հայ մարդ իր պապինական օջախը միշտ պետք է անդադար շնացնի։ 60 տարի հայրս այդ գործողությամբ զբաղվել 20-րդ դարում, և ինչպես գիտեն իմ բոլոր հարազատները, բարեկամները, հորս վերջի բարերը եղել են ինձ, որ մեր շենին տոնը ավատ կպահես, չտողնես քանդվի։ Եվ ես սրբությամբ կատարում եմ հորս պատգամը։ Ու հաջողվում է այն փոխանցել սերուններին այդ պատգամը։ Որտե՞ղ հնարավոր է, ոչ թե հարկավոր է, այլ անպայման արդեն փոխանցվում է, որտեղ ես տեսնում եմ, որ իմ երկու տղաներս էլ Ղարաբաղի հետ շատ ուժեղ կապված են, արդեն իմ պապենական օջախի շենացման գործերով նրանք են զբաղվում, ես միայն հիմա այսօր վայելում եմ,
եւ մեծ հաճույքով եմ դառնում։ Եվ իմ կյանքի ամենամեծ երազանքը նա է, որ 50 տարի հետո իմ թորներս այստեղ այս հոյակապ պատշկամբում իմ թորներս բաժակ բարձրացնեն եւ խմեն իրենց թորները կենաց այնպես, ինչպես ես վերջերս արել եմ, երբ որ իմ ամբողջ ընտանիքը արսեղ հավաքվել էր եւ ես կենաց եմ բարձրացել իմ թորներիս համար։ Ինչն է դուր գալիս ձեզ Ղարաբաղում։ Ղարաբաղում ինձ ամեն ինչ դուր է գալիս։ Գանձասար, Դադիվանք, Շուշի, Մրգատու ծառերով լի անտառներ, զուլալ աղբյուրներ, մի խելոք մարդ ասել է, որ հայրենիքը սիրում ես ոչ թե նրա համար, որ նա լավն է, այլ սիրում ես նրա համար, որ նա քոնն է։ Այնպես որ Ղարաբաղ իմն է, դրա համար ես Ղարաբաղը շատ եմ սիրում։ Իսկ ինչը դուր չի գալիս։ Ես որ գալիս եմ Ստեփանակերտ, հաճախում եմ միշտ շուկա։ Ես սիրում եմ Ստեփանակերտի շուկայից համեմունքներ բերել Երևան։ Ինձ դուր չի գալիս, որ Ստեփանակերտի շուկայում ամենասիրուն, ամենահամեղ բանջարեղենն ու մրգերը բերվում են Հայաստանից։ Ինձ ոչ ոք չի կարող համոզել, որ այն, ինչ որ բերում են Հայաստանից այդ մրգերն ու բանջարեղենը, հնարավոր չէ աճեցնել Ղարաբաղում։ Ես պետք է այդ հարցում անկեղծ լինեմ, չնայած նա, որ որոշ մարդիկ կարող ինձ վրա նեղանան։ Աստղաշեն գյուղում հազվագյուտ մարդ է իր այգին սրսկում։ Ոնց կարող է հիվանդ այգում առողջ, համեղ և սիրուն միրգ աճի։ Ինձ թվում է, որ այն բանը, որ բոլորից շատ ինձ դուր չգալիս, դա է։ Վիլեն Կարապետյանի կյանքի փիլիսոփայությունն է. աշխատիր անդադրում, թե չէ բարեկեցությունը կողքովդ կանցնի։ Բարին գործելու ինքնաբուխ ցանկությունից է, որ գյուղում նախաձեռնել է բազում ծրագրեր։ Որդու Կարենի անմիջական օգնությամբ գյուղը լրիվ գազաֆիկացվել է, փողոցները լուսավորվել, դպրոցը ջեռուցվել, երեխաների համար խաղահարապարակ ու արվեստի տուն է կառուցվել։ Արցախյան գոյամարտին նահատակների հիշատակին հուշակոթող կանգնեցվել։ Բարի գործ բառը ու պարագայում ես չեմ սիրում։ Ես բարի գործամ չեմ զբաղվում, ես իմ հայրենիքի հանդեպ պարտքի մի մաս եմ ապրում։ Համի մի մարդ իր հայրենիքին պարտք ունի։ Եթե մարդ ծնվել է այս հողում, եթե այս գյուղում ինք ունի պապենական օջախ, դա արդեն պարտք է առաջացնում։ Հետո, եթե ասում եմ, այս մարդը բարեգործը, ուրեմն եթե ասում եմ բարեգործը, ուրեմն չարեգործը կան։ Մարդը ի ծնե նորմալ մարդու մասն է խոսքը։ Մարդը ի ծնե պետք է լինի բարի, բարիքներ ստեղծող, բարի գործեր անող, ինչպես ասած է լույս ու ջերմություն ստեղծող։ Եթե ես Աստղաշեն գյուղում, իմ հարազատ գյուղում, իմ ծնողների սրբավայրում դպրոցի կամ ասենք երեխաների համար ինչ-որ գործեր եմ անում, ես կրկնում եմ, ես իմ պարտքի մի մասն եմ փակում, հետո հորս պատգամն եմ կատարում, պետք չէ խոսել իմ բարեգործության մասին։ Ես մտադիր եմ, եթե Աստված ինձ պարգևի դեռ որոշակի հատված կյանքի, մտահոգությունները շատ կան։ Նման հարուստ կենսագրության մարդու գոչ չի, պարագայում թվում է ակտուալ է նաև քաղաքականությամբ զբաղվելը, բայց ոչ Վիլեն Կարապետյան անհատի դեպքում։ Ծառայաբերված լինելով իմ աշխատանքային գործնեությամբ ժամանակ չեմ ունեցել, ճիշտ ասած ցանկությունը չի եղել, որտեղ սովետական տարիներին քաղաքականությամբ զբաղվելը, կուսակցական աշխատանքով զբաղվելը խիստ կանոնակարգված էր։ Եվ պատահական մարդիկ քաղաքականության մեջ չէին մտնում նոր ժամանակահատվածում։ Քանի որ քաղաքականություն սկսեցին ներխուժել մեծ քանակությամբ մարդիկ, որոնք որ ոչ կենսագրություն ունեին, ոչ գիտելիքներ ունեին, ոչ մի կարգ են կրթություն են ստացել,
բարոյականության մասին չեմ էլ խոսում։ Այդ մարդիկ քաղաքականության մեջ մտնելով շատ մարդկանց մոտ քաղաքականություն մտնելու ցանկությունը ոչնչացրեցին։ Բայց դա չի նշանակում, որ քաղաքականությամբ չեմ հետաքրքրվում։ Ինձ ամեն ինչ ուզում են չկատարում իմ երկրում։ Եվ շատ ցավում եմ, որ հասարակությունը, երբ որ քաղաքականության մեջ մտնում են անբուրակ մարդիկ, անարժան մարդիկ, այդ իրականության մեղքը կսում են ղեկավարների վրա, մոռանալով, որ հասարակությունը ինքը պետք է պատմեր կամ ֆիլտր հանդեսանա անարժան մարդկանց քաղաքականություն մտնելու արգելելու գործում։ Այնպես որ հետաքրքրելու քաղաքականությամբ, քաղաքականությամբ զբաղվելու ցանկություն բոլորովին չունեմ։ Այն ճշմարտությունը, որ ուղեկցել է ողջ կյանքի ընթացքում, դարձյալ անձնական օրինակից։ Այս խորուր դասը բոլոր նրանց, ովքեր ճանաչում են Վիլեն Կարապետյան մարդուն։ Երևի կյանքի ընթացքում ամեն մի տասնյակ ատաֆորիզմերի որակը և բովանդակությունը փոխվում է։ Այսօրվա դրությամբ կա մի արտահայտություն, որ ես վերջերս հաճախ եմ կրկնում, իդեպ այն գործարանը, որտեղ ես աշխատում եմ, շենքերից մեկի պատին մեծ տարերով այդ արտահայտությունը կպցված է պատին։ Արտահայտությունը հետևյալն է. Խավարն անընդհատ անեծելու փոխարեն մի մոմ վառեր։ Շատ մեծ խորհուրդ է, այսօրվա համար շատ արդիական։ Եթե ամեն մի մարդ ղեկավարվի այդ սկզբունքով, ես համոզված եմ, որ մեր հասարակությունը և առողջ կլինի, մեր կյանքը ավելի առաջընթաց և արագ կունենա, և շատ ծուր բաներ չեն լինի։ Պատերազմը իր հետևությունն է ունեցել, վատ հետևությունը մեր ժողովրդի պահվածքի մեջ, բայց այսօր իրոք հարկոր է դադարել խավարն անեծել։ Համեմարդ պետք է իր գործով զբաղվի, համեմարդ պետք է իր մոմը վառի։ Եվ վերջաբանի փոխարեն նրա հետ բլից հարցաշարի ամփոփած հերթիկում։ Եվ ի՞նչ է հայրենիքը առաջին հարցին երկար պաուզը, որովհետև անգամ Վիլեն Կարապետյանը միանգամից չի կարող գտնել պատասխանը։ Ամեն ինչ՝ ուժը, վստահություն, արժանապատվություն։ Ձեր կյանքի ամենաերջանիկ օրը։ Երջանիկ օրեր շատ եմ ունեցել, ամենաերջանիկ օրերը եղել են իմ տղաներից ծնունդը, հետո արդեն թոռների ծնունդը, իմ տարիքում արդեն երջանիկ օրերի թվարկությունը ավելի մեծ է թվում, քան թե դժբախտ օրերի ցանկը։ Բայց ունեցել եք նաև դժբախտություն։ Իհարկե ունեցել եմ։ Ամենադժբախտ օրը ինձ համար իմ կնոջ վաղաժամ մահն էր։ Նա ուժեղ անհատականություն էր։ Իսկ որն է ձեր ամենաուժեղ հատկությունը։ Երևի ճշտապահանց, դժտապահանց լինելը և աշխատասիրություն։ Իսկ ամենամեծ թերությունը։ Ինձ թվում է իմ ամենամեծ թերությունը դյուրագրգեր լինելն է։ Ես շատ ակարյուն եմ։ Մարդկային աժանիքներից ո՞րն է ամենաշատը կարևորում։ Տղամարդու համար աշխատասեր լինելը, բարիքներ ստեղծելու ունակությունը։ Ինչ է չեքների մարդուն։ Երևի ստորությունը և դավաճանությունը։ Ովքեր են ձեր հերոսները։ Ինձ համար այդ ուղեցույցը դա իմ հոր պահվածն է եղել։ Փառասիրությունը ձեզ ծանոթ երևույթ է։ Փառասիրությունը անձամբ իմ ծանոթ չէ, ես փառասեր մարդ չեմ, բայց փառասեր մարդկանց համար այդ փառասիրության հատկության ծանր հետևությունները ես գիտեմ։ Սուտը դա։ Սուտը դա թույլ մարդկանց զենքն է։ Կա ինչ-որ բան, որի համար ափսոսում եք։ Կա։ Շատ ափսոս, որ ես չեմ կարողացել իմ պապերական օջախը վերակառուցել, վերանորոգել այն ժամանակ, երբ որ հայրս ողջ էր։ Շատ ափսոս։
Եթե նորից ծնվեի, կանցնեիք նույն ճանապարհը։ Հավանական է, այո։ Ես գոհ եմ իմ կյանքի անցած ճանապարհից, այնպես որ հազիվ թե ես այդ ճանապարհը կուզենայի փոխել։ Որն է կյանքի իմաստը։ Լինես օգտակար քո շրջապատի համար, բարիքներ ստեղծող լինես, կյանքին ավելի շատ տաս, քան թե վերցնում ես։ Այն կարևոր երեք երազանքը, որոնք կախարդական փայտիկի դեպքում կխնդրեիք ոսկե ձկնիկից։ 50 տարի հետո, որպես թորներս, իրենց թորները կենացը խմեն Աստղաշեն գյուղում, իմ պապենական օջախում, իմ որդիներին, իմ թորներին հերուպա է դժբախտություններից։ Եվ երրորդը, ամենակարևորը երևի, որ իմ երկրին, Հայաստանին, Ղարաբաղին երկար հարյուրամյակներ խաղաղություն պարգևի։ Մենք ճանաչեցինք, զարմացանք ու հիացանք, նաև հպարտեցանք եռանդուն արցախցու կերպարով։ Ոգու ուրախությունը նրա ուժի նշանն է։